Տիկին նախարար երեք Ադրբեջանի նախագահը կրկին պնդել է, եթե Հայաստանը իսկապես ցանկանում է, որ խաղաղության պայմանագիրը կնքվի, ապա պետք է կատարի Ադրբեջանի այն հայտնի երկու պահանջները, սահմանադրությունից համի անկախության հռչակագրի հղումը եւ գնա ԵԱՀԿ Մինսկի խմբի լուծարմանը։ Հայաստանը պատրաստ է կատարել այս նախապայմանները, հայտնի է բազմիցս կառավարության անդամները անդրադարձել են այս թեմային։ Հայաստանը միարժեքորեն պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը, ընդ որում նախապայմաններ որպես ես այդ հնչեցված մտքերը չեմ դիտարկում եւ կարծում եմ, որ կառավարությունն էլ չի դիտարկում։ Ես իմ խոսքում նշել եմ, որ խաղաղությունը այլընտրանք չունի եւ մեր գործողությունները այո պետք է միտված լինեն խաղաղության վերջնական հաստատմանը, բայց թե ինչ կոնցեպտով պետք է առաջ շարժվենք դեպի խաղաղության պայմանագրի կնքումը, կարծում եմ, որ շատ շուտով հանրությանը հայտնի կլինի։ Ինչ վերաբերում է սահմանադրության փոփոխություններին, ապա ես բազմիցս նշել եմ, որ մենք աշխատում ենք սահմանադրության նոր տեքստի վրա, այս պահին տեքստի մասով, ինչպես նախկինում մանրամասներ ասել չեմ կարող, բայց շատ կարևոր է մի շեշտադրում, որ այդ տեքստը չի լինելու եւ ուղղակի իբնե չի կարող լինել գաղտնի եւ ինչ որ պահին հանրայնացվելու է եւ յուրաքանչյուր կետ, յուրաքանչյուր նորմ քննարկվելու է մեր հասարակության ներկայացուցիչների հետ։ Հարցը այն է, արդյոք կառավարությունը պատրաստ է Կառավարությունը պատրաստ է կնքել կառավարությունը այս պայդրությամբ, խնդրում եմ ընդունել իմ ասածը որպես իգիտություն, այս պահին ես կասեմ հետևյալը, կկրկնեմ ավելի ճիշտ իմ միտքը, որ նախորդիվ հնչեցրեցի, կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը այո։ Կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը։ Կառավարությունը պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը։ Հաշվի առնելով այդ նախապայմանները, որոնք այն ամենից առաջին քաշում Ադրբեջանի նախագահը եւ պնդում է, որ միայն դրանց բարակայում հնարավոր կլինի խաղաղության պայմանագիրը ստորագրել։ Հիմա հնարավոր է հայտնի իշխանությունը արագացնել սահմանադրության փոփոխության հարցը եւ ավելի արագ իրականացնել այդ փոփոխությունները։ Եթե խոսքը նոր սահմանադրության մասին է, ապա դա պարզ առաջադրանք չէ, որը կարելի է կատարել 1, 2 կամ 3 ամիսների ընթացքում եւ դա մասնագետների տևական աշխատանք է պահանջում եւ այս ժամկետներ նախորդիվել եմ նշել, խոսքը 8-ից 10 ամսվա մասին է եւ չեմ կարծում, որ նոր սահմանադրության տեքստ հնարավոր է այդ ժամկետից ավելի շուտ ունենալ։ Անկախության հռչակագիրը մնալ։ Ես ինչպես ասել եմ, որ չեմ կարող այդ մասին որևէ դիտարկում անել, այնպես էլ այսօր կասեմ նույնը եւ չեմ անի որևէ դիտարկում։ Իմ անձնական տեսակետը համապատասխանում է Սահմանադրական դատարանի տեսակետին, որը բազմիցս քննարկվել է։ Տիկին Գայլյան, ազգային ժողովում, որ այս թեմայի ջբացվից էինք կանում, ասացիք, որ հստակություն դեռ չկա։ Այս պահին արդեն որոշակի ժամանակ է անցել։ Հռչակագիրը հանելու եւ թողնելու հետ կապված այդ հարցի քննարկմանը հասել եք թե ոչ։ Ոչ։ Հերթ, շնորհակալություն։